Արիմ զինակիցը դաշնակցական խեչոն էր, որ 1915 թվականին հետյալ Վաշտի գլուխն անցած մայիսի 5-ին առաջինը մտավ ազատագրված Վան։ Մեծ հորեղբոր մասին այս պատմությունը սերնդեսերունդ պահպանվել է Մելիքյանների ընտանիքում, իբրև սրբազան նշխար ի պահ տրվել ժառանգներին։ Արշակն ինքն էլ մեծ հպարտությամբ էր պատմում իր սասունցի ու անեցի նախնիների մասին, նրանց մասին, որոնք գլուխ չխոնարեցին յատաղանի առաջ, որոնք մինչև վերջին պահը պայքարեցին հանուն իրենց հայրենի հողում ապրելու իրավունքի։ Մայրը Սասուն գավառից են, իսկ հայրը Ձիթանկով գյուղից էին, երևի արդեն ծնողների սերը այդ ամեն ինչ էր մի քիչ էլ գալիս, արդեն Արցախի մասին դեռ խոսքեր չկա, աղջիկներին տրամադրում էր, որ Արցախը մերն է, մենք պետք է սիրենք, ու խոսք էր տվել, որ պետք է գնանք անպայման Արցախ։ Հենց այս հավատամքով տոգորված էլ Արշակն առաջիններից մեկը կամավորագրվեց 2020-ի սեպտեմբերի 27-ին ու մի քանի օրով ընկերների հետ բյուրականում պատրաստություն անցնելուց հետո մեկնեց Արցախ։ Խոսել ենք հոկտեմբերի 4-ին վերջին անգամ, ընդամենը 1 րոպեով հարցրեց ոնց եք, երեխաներին բոլորին հարցրեց, մեր տանը Հարութի աղջիկը, եղբոր աղջիկը Արշակին նոր էր ծնվել, ընդամենը 10 օրեկան էր, իրանից առաջինը հետաքրքրվեց, որտեվ շատ-շատ էր սպասում Օֆելիի ծնունդին, ու դա եղել է վերջին խոսակցությունը, բոլորիս հետ հերթով խոսել էր, առանձին-առանձին բոլորիս զանգել էր տանացիներին։ Մարտակերտի շրջանի հյուսիսարևելյան Վարնկաթաղ, նույն ինքը Լյուլասաս կոչվող բարձունքի հետգրավման ռազմագործողության ժամանակ էլ նահատակվեց Արշակը։ Զինակից ընկերների հետ հաջողվեց թշնամու ձեռքից հետ վերցնել ռազմավարական կարևոր նշանակության բարձունքը, ավաղ Արշակի ու 23 ծառայակիցների արյան գնով։ Ամսի 6-ից սկսել են ռմբակոծել բարձունքը, ամսի 10-ի հրադադարի ժամանակ, այդ մի կես ժամ, մի ժամվա մեջ տղեկի աճումները նոր կարողացել են իջացնել վերային որոշում։ Արշակն առաջնագից մեկնեց, չսպասելով որդու ծնվելուն։ Նարինեին մեկնելուց առաջ ասել էր, Տիգրանն առանց ինձ էլ կծնվի։ Ինքը մեկնել էր Արցախ, որպեսզի Տիգրանը հաղթանակած ու խաղաղ հայրենիքում ծնվի։ Տիգրանը ծնվեց հոր զոհվելուց օրեր անց, հոկտեմբերի 23-ին։ Նարինեն գիտի, դժվար է լինելու, գիտի Տիգրանի հարցերին դեռ պիտի կարողանա պատասխանել, բայց անպայման որդուն պատմելու է իր ապուպապի, դրոյի զինակից, խմբապետ Խեչոյի ու հոր Վարնգաթաղի համար մարտերում նահատակված կամավորական Արշակ Մելիքյանի մասին։ Երբեմն հասկանում եմ, որ շատ դժվար է, երբեմն դառնում եմ անզոր, բայց հետո մեջիցս ինչ-որ մի ուժ եմ գտնում, որ չէ, ես իրավունք չունեմ, ես 3 երեխաների մայր եմ։ Արշակն ու Նարինեն ծանոթացել էին ուսանողական տարիներին։ Արշակը սովորում էր Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում, Նարինեն Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանում։ Երկուսն էլ ժող վոկալ բաժնում էին ուսանում։ Այդ տարիներին Արշակի նախաձեռնությամբ մի խումբ երիտասարդներով ազգագրական երգի պարի խմբակ էին կազմավորել, որի անդամներից մեկն էլ Նարինեն էր։ Երգում էին տարբեր երգեր, ժողովրդական, հեղինակային տարբեր երգեր։ Հետո որոշ ժամանակ հետո արդեն մեր կապը փոխվեց, ինձ համար ընկեր Արշակը դարձավ Արշակ։ Արշակն ավարտել էր նաև Ջիվանու աշուղական դպրոցը և որոշ ժամանակ Սասուն ազգագրական համույթի անդամ էր։ Այն հայավոր ազգ ուրանա ու այլ ազգարնա։ Իր մեջ այդ հայրենասիրությունը դա բոլորին է հայտնի, էլի։ Այդ իր հայրենասիրական երգերից սկսված մինչև որ իր համար Արցախը այդ ամեն ինչ էր։ Արշակի աճյունն ամփոփված է հայրենի Պրոշյան գյուղի Զորաց Պանթեոնում ազատագրական պայքարի գաղափարակիրների կողքին։ Մի օր գուցե, երբ Տիգրանը հասուն պատանի կդառնա, կհասկանա, որ պայքարն այդ դարավոր իր ապուպապ Խեչոյից հասել է Արցախ, հասել իր համագյուղացի Պետրոս Ղևոնդյանին, հետո հասել իր հորը Արշակ Մելիքյանին,
պատգամ է նաև իրեն, պատգամ այն մասին, որ պայքարն այս պիտի անպայման պսակվի վերջնական հաղթությամբ ու հաստատուն խաղաղությամբ։ Ով գիտե, գուցե մի օր Խեչոյի, Պետոյի ու Արշակի հոգիներն էլ խաղաղություն կգտնեն։ Նաև Ռահանբարձումյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։